77 թվի բանկը թալանելու գործովարող քննիչի մոտից եմ գալիս։ Ո՞ւմ։ Հա, լավ ճանաչում եմ այդ մարդուն։ Հիմա էլ նենց առույգ մուժիկա, չէ՞։ Մարդին բերած բոլոր փաստերն ու փաստարկները կողքի դրեց ու մի հատ վարկած առաջադրեց։ Ասաց, ինձ թվում է, հայրդ բանկի գողության հենց հաջորդ օրը կարող է իր ագենտներից մեկից տվյալներ ստացել ու անմիջապես հայտնել իր շեֆ Մելս Դաբաղյանին։ Սա էլ պետ մարդ։ Պապային հաստատ ասել, արի դու այդ ինֆորմացիան գաղտնի պահի ու ոչ մեկին չասես։ Միջապես հենց հաջորդ օրը ինչ-որ օպերացիա է սարքել, սատից զախված, որտեղ հորս մեջքից խփել է, ինքն էլ զոհվելու թատրոն է սարքել, դե գիտես, վառված տան մեջից մի հատ լրիվ մոխրացած դիակ են հանել, իսկ հորս մարմինը այրվածքներով, մի հատ ես իմինչ անկապ դիակ ա գտել այդ Մելսը, գցել այդ տեղ իբր ինքն է ու մոխրացել է, 77 թիվը հիմա ոնց որ աչքիս առաջ լինի։ Մի ռոպե։ Նադյա, այդ Հովակի միամն եկել է, ասա թող ներս գա։ Ասա տեսնեմ ինչ կա։ Սա Մելս Դաբաղյանի լուսանկարն է, տարեթիվն էլ ենք պարզել, 1977 թվական։ Իսկ սա այսպես կոչված Արգիշտի Խեչումյանի, նույն իր Մելս Դաբաղյանի, բայց արդեն այս տարվա լուսանկարն է։ Քիչ առաջ նրա դիակի զննման արդյունքում պարզեցինք, որ մազերը ներկում էր, դա ի դեպ ստույգ հաստատված է։ Այս մարդը հոգին էր ներկում, մազն ինչ էր, ոչ ներկում։ Լավ, շարունակ, հետո։ Կատարել է դեմքի ամբողջական պլաստիկ վիրահատություն, ընդ որում մեր կարծիքով առնվազն 3 անգամ, մոտ 5 տարվա ընդմիջումներով, ի դեպ շատ թանկարժեք վիրահատությունը, նման վիրահատություն հնարավոր է միայն Ամերիկայում և գուցե նաև Ֆրանսիայում։ Նե փողից չէր բողոքում ես հոմուս։ Լավ, պարզան, դուր ինձ, դու կարող ես գնալ, սա թող մնա ինձ մոտ, ես ուզում եմ միջել նայեմ սրա աչքերին։ Ինձ թվում է, դա պուտչից հետո եկել է Մոսկվա, ազատ երկիր է արդեն, ու այդ տեղ այդ գող Ռիչարդին օգտագործել է, որ իրա բիզնեսին տիրություն անում։ Սկսել է իրա գործունեության երկրորդ փուլը, իմանալով, որ հիվանդը ու պիտի մեռնի, որոշել է գալ Հայաստան մեղքերը քավելու։ Մեղքերը քավելու։ Հա, որ։ Հա, հա, նման մարդիկ միշտ Աստծու հետ առևտրի մեջ են, ռազիմ ու թարպած վիճակում ինչ-որ բաներ է դուրս տվել, հետո հիշել է, որ սխալվել է ու ստիպել է Ռիչարդին, որ ռազի գլուխը ուտի, նրան վախեցրել է հատկապես ինձնով, որ ռազն իմ ընկերն է ու ամեն ինչ կպատմի, հիմա արդեն գիտեմ, թե ռազը ինչ էր ուզում ինձ ասել, բայց արդեն ուշ է, Բաբկեն, ռազի մահ ինձ չեմ ների։ Մի խոսքով այդ Մելս Դաբաղյանը երևի հույս է ունեցել, որ լավ բան անելով, ջահելների համար քաղաք սարքելով, Տեր Աստված կմոռանա իր մեղքերը ու մի լավ բնակարան կտա դրախտում։ Ինչ բնակարան, Դավիթ, այ հիմա դժոխքում էլ նույն բոմժն է։ Չգիտեմ, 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 այնտեղ չեմ եղել։ Լավ, նորմալ բաներ խոսում։ Առայժմ չեմ եղել։ Դե մի տականք գաղտնիքը հոգում թաքցրած ներով գնաց։ Գիտեմ, դժվար է, Դավիթ, ծանր է, բայց… Մամա, ինչ ասեցի։ Չգիտեմ, որ նա ճիշտ։ Չասել է։
Կեսին է բավկին։ Չեմ ուզում, որ հայրս մորս հիշողությունների մեջ մի անգամ էլ սպանվի։ Մեղ կմում։